Եւ եթե մենք ունենայինք այդ հնարավորությունը, պարոն նախարար, երևի ավելի շուտ կանեինք։ Այսօր ունենք այդ հնարավորություն, չանենք։ Եւ սա ոչ միայն սպասված, սա դրական լիցքեր է տալիս։ Դեք դուք ասում եք, ես զավակ ունեմ, եւ այդպես զավակ ունեցող շատերը կան։ Պարոն Խաչատրյանը ասում է, այդ կրճատումով այլ նպատակներ են հնարավորություն ստանում, որպեսզի դառնան իրականություն։ Ես կիսում եմ այդ, բայց այդ նպատակները նաև ծառայելով կարա լինի։ Դրա համար կոչ եմ անում կողմ քվեարկենք, այս լավ նախաձեռնությունը։ Սա նաև հետևում է այն անցած ուղուն, որ բանակը հետպատերազմյան իրողությունները հաշվի առնելով գնում է անշեղորեն բանակի գրավչության բարձրացման ուղիով։ Եվ դա անխուսափելիորեն պետք է անենք։ Տեսեք, պարոն Աբրամյանը ճիշտ է, քիչ է գալի մեր նիստերին, բայց երբ որ գալիս է, նաև ճիշտ բան է ասում, որ Պաշտպան հայրենյացը, Տիգրան ջան, չէ՞ դե չեմ ասում, Պաշտպան հայրենյաց ինքը հաջողված ծրագիր է։ Եվ եթե նայում ենք պրոֆեսիոնալ բանակ ունենալու ճանապարհին ոնց է գալու այդ թվերը, թվաբանությունը համընկնեն իրար, դա տարի ու կես հետո կգնահատենք։ Այդ տարի ու կես հետո այս հույսերը կդառնալով իրականություն նոր լիցք կտան եւ մենք կմոտենանք այն հիմնական խնդրի լուծմանը, որի անունը ունենալ մարտունակ պրոֆեսիոնալ բանակ, որոշակի կայուն սպառազինությամբ, լավ կրթությամբ եւ այդպես շարունակ։ Ուստի որպես հարակից զեկուցող կոչ եմ անում կողմ քվեարկել եւ այդ դրական լիցքերը հասարակությանը հենց այս պահից փոխանցելով գնանք լիագումար նիստերի դահլիճ։ Պարոն նախարար, խնդրեմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ եւ հարցերի համար, եւ դիտարկումների, եւ քննադատության։ Հարգելի գործընկերներ, իրականում սա եւս մի քայլ է դեպի պրոֆեսիոնալ բանակ, որովհետեւ մենք հիմա հնարավորինս ավելի շատ ուշադրություն պիտի դարձնենք բանակի համալրմանը պայմանագրայիններով։ Այսինքն նույն պաշտպան հայրենյացի պոտենցիալ կոնտինգենտի հետ աշխատանքը պիտի դառնա ավելի թիրախային, ավելի պրոֆեսիոնալ, ինչը մենք ամեն տարի կատարելագործում ենք ու թվաքանակի ավելացումը հենց դրա վառ ապացույցն է։ Անդրադառնամ մի քանի հարցերի, մասնավորապես հաճելի եզրույթը, երբ ես կիրառել եմ հանրային հեռուստատեսության եթերում, խոսքը նրան է վերաբերել, որ հարգելի գործընկերներ, եթե կառավարությունը ունի ստանձնած պարտավորություն, ստանձնած պարտավորություն փորձում է կատարել ու պարզում է, որ դա հանրությանն էր նաև հաճելի, այսինքն ինչ անենք, հրաժարվենք, ասենք ընդդիմությունը նեղվել է, որ հաճելի բան ենք բերում, հետ տանենք։ Իհարկե չենք անելու։ Դրան է վերաբերում հաճելի եւ ոմանց համար գուցե էլի հաճելի, բայց տհաճ։ Ինչ վերաբերում է նրան, որ մենք այլ պարտավորություններ էլ ունենք, մասնավորապես ՀԱՊԿ-ին հղում կատարեցիք, չպիտի մոռանանք ինչ է տեղի ունեցել մեր երկրի հետ 22 թվականին եւ ինչպես են դրան արձագանքել մեր պայմանագրային գործընկերները։ Բնականաբար պիտի դրան լիներ ադեկվատ արձագանք, ինչը մեր կողմից կատարվել է եւ շարունակում է կատարվել։ Կարծում եմ, սա յուրաքանչյուր Հայաստանի քաղաքացի հասկանում, կարևորում ու բարձր է գնահատում։ Ինչ վերաբերում է այն հարցին, որ ԳՌՏ-ն գնահատում է ու ինչ որ մեկին ցածր է գնահատում կամ ինչ որ միավորի, եւս մի անգամ նշեմ, որ սա համալիր գնահատական է։ Ու քանի որ ես տեխնիկայի մասին խոսեցի համալրման, որպեսզի հարցեր չառաջանան, այ ուրեմն տեխնիկա չկա դրա համար։ Ոչ, հարգելի գործընկերներ, տեխնիկա կա, տեխնիկան կավելանա ու ես փակ քննարկման ժամանակ ձեզ նման առաջարկ արել եմ, օրինակ պարոն Աբրամյան ներկա չի գտնվել, ձեր ֆրակցիան ընդհանրապես ներկա չի գտնվել, ես հիմա հրապարակային եմ հրավիրում ազգային ժողովի ընդդիմադիր երկու խմբակցություններին առաջիկայում օր ասել, դուք ասեք, օրը դուք ընտրեք, ես կհարմարվեմ, եթե լինեմ Հայաստանի Հանրապետությունում, ես անձամբ ձեզ ուղեկցեմ, ցուցադրեմ վերջին տարիներին մեր կողմից ձեռք բերված սպառազինությունը եւ ռազմական տեխնիկան։ Հուսամ չեք մերժի, հրավերը կընդունեք։ Պարեկ սահմանին ծառայող զինվոր։ Շատ է շահարկում այս հարցը, Տիկին Գրիգորյան, բայց սա հիմա այնքան էլ իրականության հետ աղերս չունի, որ պարեկը ավելի շատ է ստանում, քան տրված է այդ հնարավորությունը զինվորին։ Այսօր մեր բազմաթիվ պատրաստված զինվորներ գուցե կրկնակի անգամ ավել են ստանում պարեկներից։ Դե գիտեք, բազայինը հասկացանք, բազայինը գիտեք, որ բազայինը եթե փոխվի, ամբողջ համակարգինը պիտի փոխվի ու դա հսկայական աշխատանք է, Կառավարությունը նաև դա է պլանավորում, իհարկե դա մյուս կառավարության խնդիրը կլինի ու մեծապես ամեն ինչ կորոշի Հայաստանի Հանրապետության քաղաքացին 2026 թվականի ընտրություններին, բայց այն որ փոխվարչապետի գրասենյակը դա քննարկում է, գիտեմ որ դրա նման քննարկումներ կան, բայց երբ ունակ կլինի մեր հնարավորությունները, երբ կլինեն, որ մենք գնանք դրան, դա ընդ որում միայն իշխանության խնդիրը չի, դա նաև ընդհանուր խնդիր է, մեր ողջ հանրությանն է վերաբերում, այդ թվում նաև ընդդիմությանը։ Կարծում եմ, որ մեր տնտեսական զարգացումը, որ այսօր Հայաստանը ունի և այն հնարավորությունները, որ նշմարվում են, մենք դրան կհասնենք։ Եվ ավարտելով խոսքս, հարգելի գործընկերներ, կոչ եմ անում կողմ քվեարկել կառավարության նախաձեռնությանը, ավելի լայն քննարկման հնարավորություն կունենանք նաև լիագումար նիստերի ընթացքում։ Շնորհակալ եմ։ Պարոն նախարար, մինչև ձեր կոչը, դուք կոչ արեցիք, որպեսզի մեր գործընկերները ունենան հնարավորություն տեսնեն ձեռք բերված այն սպառազինությունը, որը էլի հույս է առաջացնում, դրական լիցքեր է փոխանցում, որովհետև մենք հիմա այս ընթացքում, երբ որ պաշտպանական գերատեսչությունը ստեղծել է այդ հնարավորությունը տեսնել և չօգտվել դրանից, պարզապես սխալ կլինի, որովհետև այնտեղ երբ որ գտնվում ես, բոլորի մոտ, այն ինչ որ ես տեսել եմ, առաջացնում է դրական լիցքեր, որ դու այնուամենայնիվ, եթե սա կարողանում ես ճիշտ կառավարել, դու ունենում ես պաշտպանության լրիվ այլ մակարդակ։ Արժի դա ոչ միայն տեսնել, այլ նաև վստահ լինել, որ այն գումարները, որ ծախսվել են, դրանք առկա են և հողի վրա են, և այդ հնարավորությունը տրված է։ Իհարկե, հիմնականում նաև մեր ռազմարդյունաբերության ձեռքբերումների մասին։ Չօգտվել սրանից պարզապես կլինի սխալ։ Պարոն Աբրամյան, ես ինձ թվում էր դուք առաջինը պիտի գնայիք այդտեղ։ Պարոն Աբրամյան, դա մենակ ձեզ չի վերաբերում։ Նաև դիրքորոշումներ են եղել, որ ես չեմ դառնա ձեր գովազդի մաս, չգիտեմ։ Չէ, չէ, դե գովազդ Ես հրավիրում եմ, հիմա որոշումը ձերն է, կգաք, լավ, չեք գա, էլի լավ։ Բա լավ, մի հատ չտեսնեք ինչ ինչ կա այնտեղ։ Լավ, ինչ որ է։ Փակ հանդիպում առնելու, ոչ մեկ ոչ մեկ Շատ լավ։ նկարելու, ոչ մեկ ոչ Հարգելի գործընկերներ, քվեարկություն ենք անում։ Էլի վարման կարգով մի հարց կարող եմ տալ։ Պարոն Պապիկյանն ասաց, որ օրենքը անհետաձգելի ենք համարում, բայց մենք մեկ լիագումար ունենք մինչև հունվար, եթե ուժի մեջ է մնում, մենք արտահերթով ենք երկրորդ անելու, թե 24 ժամով։ Սա սրա կարևորությունից ելնելով 24 ժամ, շատ լավ։ Հարգելի գործընկերներ, քվեարկում ենք, ովքեր են կողմ, հրատապ ռեժիմով, պարոն նախարար, կառավարության նախաձեռնությունը հրատապ ռեժիմով դրական եզրակացություն ստանալու պարագայում ընդգրկվի լիագումար նիստերի օրակարգ։ Կողմ, Տիկին Գրիգորյան, լիագումար, շատ լավ։ Դեմ, ձեռնպահ, ձեռնպահ չէ, բոլոր կողմ են։ Պարոն նախարար, շնորհակալություն, անցնում ենք օրակարգի հաջորդ հարցին։ Հիմա դուրս է գալու պարոն Պապիկյանը, դուք վաղուց իրար ճանաչում եք, կարող եք շփվել։ Պարոն Պապիկյան, տեսեք, հիմա չեն թողելու, որ դուք հասցնեք բանել։ Հարգելի գործընկերներ, արդեն կգնանք